Կրեմլին ռուսական կենտրոնը վնասված կաբանական ծառայության պատմությունը երկար տարիների պատմություն է։ 14 թվականին Պարոն Չարչյանի հետ մենք տեղափոխվեցինք Երևանի ռուսական կենտրոնից Իզմելյան ռուսական կենտրոն և նոր ձևաչափ տվեցինք այս բաժանմունքին, որովհետև մինչ այդ բաժանմունքը միշտ աշխատել է որպես պլանային բաժանմունք, իսկ մենք տեղափոխվեցինք այստեղ բաժանմունքից, որը միշտ աշխատել է այդպես ագրեսիվ վնասվածքաբանական ոլորտի մեջ, եւ այսօր այն ծառայությունը, որ մենք ունենք Իզմելյան բժշկական կենտրոնում, կարելի է նրան անվանել գիբրիդ։ Այսօր Իզմելյան բժշկական կենտրոնի վնասվածքաբանական բաժանմունքը իր գործիքակազմով, իր մոտ եղած անընդհատ կարգավիճակում, այսինքն անընդհատ պատրաստության կարգավիճակում, իմպլանտների վնասվածքաբանական, էնդոպրոտեզների բաղադրա մասերի եւ նրանց գործիքների տեսակետից ամենահագեցված բաժանմունքն է Հայաստանի Հանրապետությունում։ Մենք երբ որ տեղափոխվել ենք 14 թվականից Պարոն Շարչյանի հետ, մենք 3-ն ենք եղել, այն ժամանակ եղել է 1 բաժանմունք ստեղ վնասվածքաբանություն և օրտոպեդիան, և մենք ես և Ստեփան Գարկովիչը մենք բոլորս ամեն մեկս մի ուղղություն վերցրեցինք, որ ավելի նեղ մասնագիտացանք, ինքը ավելի շատ զբաղվում էր էնդոսկոպիկ վիրաբուժությամբ, ես ավելի շատ զբաղվում էի բաց վնասվածքաբանությամբ, էնդոպրոտեզավորումամբ, պոլիտրավմաների բուժումով, և գնալով մենք շատացանք։ Ես չեմ կարող չնշեմ առանձին բախտամեն Գուրգեն Արմենիչին, որը որ իմ կարծիքով այսօր Հայաստանի Հանրապետության լավագույն ոտնաթաթով զբաղվող մասնագետներից մեկն է։ Ստեփան Գարկովիչը իր աշխատանքով հասել է նրան, որ ինքը ծնկան հոդի և ուսահոդի շրջանի վնասվածքների երևի ամենագրագետ զբաղվող մասնագետներից մեկն է։ Մենք մշտապես վերապատրաստում ենք, չկա տարի, որ մենք չգնանք վերապատրաստման թե Եվրոպա, թե Ռուսաստան, չեմ խոսում Հայաստանում անցնող բոլոր միջոցառումների, մենք պարտադիր մասնակցում ենք։ Տրավմաների բոլոր ձևերը, վերին վերջույթների, ստորին վերջույթների, կոնքի կոտրվածները ամենաբարդ, էնդոպրոտեզավորումները, կոնքազդեին հոդի, ծնկան հոդի, ուսահոդի, կոնքազդեին հոդի բարդ ռևիզիոն էնդոպրոտեզավորումներ, ծնկան հոդի ռևիզիոն էնդոպրոտեզավորումներ, այսինքն գրեթե ամբողջ ծավալ, արտրոսկոպիկ բոլոր վիրահատությունները, մենիսկների կարում, վերականգնում, խաչաձև կապանների վերականգնում, ուսահոդի մկանաջելային ապարատի վրա կատարվող և էնդոսկոպիկ և բաց վիրահատություններ, բոլորը կատարվում է և ի ուրախության ինձ կատարվում է ոչ թե 1-2 մասնագետի կողմից, այլ կատարվում է մոտ 10 ակտիվ վիրահատող վիրաբուժ ունենք մենք, և այդ ինչ որ ես ասում եմ, գրեթե այդ ամեն ինչը կատարում են նրանք բոլորը։ Մենք բավականին ակտիվ սկսել ենք օգտագործել 3D տպիչով պատրաստվող անհատական իմպլանտների կիրառումը, ունենք լավ փորձ արդեն 2 դեպքի կոնքազդային հոդի ռևիզիաների 3D տպիչով պատրաստված կոմպոնենտներով վիրահատելը, և ունենք շատ լավ արդյունքներ այդ 2 հիվանդի մոտ, են պարագայում, որ Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես նման վիրահատությունները կատարվել են 5 կամ 6 հիվանդի մոտ, որից 2-ը Իզմելյան բժշկական կենտրոնում են։ Մենք շատ ակտիվ մտել ենք ուսահոդի էնդոպրոտեզավորման ոլորտ և անում ենք ուսահոդի էնդոպրոտեզավորումներ, որը Հայաստանի համար որոշ չափով նոու-հաու է, միշտ փորձում ենք առաջադեմ լինենք տրանսպլանտատների օգտագործման հարցում, այսինքն արհեստական ոսկրի պաշարներ ենք միշտ մեր մոտ ստեղծում, միշտ փորձում ենք դա օգտագործենք, ինչը և արտացոլվում է մեր արդյունքների վրա։ Մեր ձևաչափը և մեր կոնցեպտը, որ անկախ ամեն ինչից, անկախ նրանից, թե ինչ պահանջ է այդ մրցակցությունը մեր դեմ դնում, մեզ համար առաջնահերթը հիվանդի մոտ արդյունքը, և դա է գրավականը մրցակցային բաժանմունք լինելու։ Դա այսպես կոչված բոլոր բժիշկների տված Հիպոկրատի երդումից բխող մոտեցումը հիվանդների։ Եթե մենք մոռանանք մենք ով ենք, այլ մտածենք, որ մենք միայն աշխատում ենք, երևի մենք կորցնենք մեր սպիտակ խալաթը հագնելու իրավունքը։